Բուժմանը մեկ ժամով փոխարինելու էր եկել դասական երաժշտությունը։ Միրզոյան կվարտետը բարեգործական համերգ էր կազմակերպել Մուրացանի հիվանդանոցում բուժվող երեխաների համար։ Ասում են, դասական երաժշտությունը առողջացնում է։ Խումբն էլ որոշել է Մոցարտով ու Կոմիտասով բուժել։ Ֆանտաստիկա էր։ Իսկապես երեխաներից ավելի լավ ընկնդրին դժվար է պատկերացնել, եւ այն պահը, որ գնում ես շփվում ես երեխաների հետ, իրոց ինչ-որ նվեր ես տալի, իրանց ռեակցիաները, դրանց ավելի թանկ բան չկա։ Ստեղծումից ի վեր, բացի երաժշտությունից, քարյակի մյուս առաքելությունն էլ բարեգործությունն է։ Այսպիսի համերգներ արդեն մի քանի հիվանդանոցներում են կազմակերպել, խմբի անդամները վստահեցնում են, լավ ավանդույթը շարունակվելու է։ Իմաստը նաև իհարկե նա, որ մենք ուզում ենք մեր երաժշտությունը բերել միտեղ, որտեղ որ կդիր ինքը այս պահին դեռ չի կարող իր առողջական խնդիրներից ելնելով գալ մեր համերգին։ Համերգից հետո հերթը նվերներինն է։ Մենք ենք հիմնադրամը փորձել է քաղցրավենիքով ու խաղալիքներով ուրախացնել փոքրիկներին։ Հիմնադրամի տնօրենի համար սա երեխաների հետ աշխատելու առաջին փորձն էր, բայց տպավորություններն ու դրական լիցքերը անհամեմատ շատ էին։ Дети были счастливы. Երեխաները երջանիկ էին, ես տեսա նրանց փայլող աչքերը, այդ երաժշտությունը, մեր ժպիտները, նվերները նրանց շատ ոգեշնչեցին։ Բոլոր քաղցկեղով երեխաներով զբաղող հիմնադրամները իրանք միավորել են ինչ-որ չափով իրանց գործունեությունը եւ փորձում ենք ամեն կերպ միմյանց հետ համագործակցելով անել են ինչ-որ անում ենք։ Վերջում ջութակի կարճ ու արագացված դասընթաց բժիշկների հետ, որ հիվանդանոցում դասական երաժշտությամբ բուժումը շարունակվի եւ որ բուժվող երեխաների դեմքին միշտ ժպիտ լինի։ Մուշեղի Սախանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։